Նախ երբ որ ասում եք ինչու չեք գնացել եւ գիրանցիների հետ զրուցել, ես զարմանում եմ ձեր հարցի վրա, որովհետեւ Հայաստանի Հանրապետության վարչապետը գնացել է եւ ի սկզբանե ամեն բան շատ պարզ եւ ուղիղ բոլոր դետալներով ներկայացրել է մեր հայրենակիցներին ոչ միայն Կիրանցում, Ոսկեպարում, Բաղանիսում, Բերքաբերում։ Ինչ վերաբերվում է առանձին անհատների, այսինքն ձեր հարցը, գիտեք ինչ է, դուք հիմա հարցնում եք ինչու քաղաքացիական պայմանագիր կուսակցության, օրինակ 250 անդամնել, օրինակ պայմանական 250 կամ ինչու 71 քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորներն էլ չեն գնացել եւ չեն զրուցել Կիրանցի մեր հայրենակիցների կամ մյուս գյուղերի մեր հայրենակիցների հետ։ Ինչու? Որովհետեւ իշխանության ներկայացուցիչները, իդեմս ուրեմն մեր քաղաքական թիմի առաջնորդի վարչապետի խոսել է, մեր քաղաքական թիմի այլ ներկայացուցիչներ են խոսել, եւ եթե ես այնտեղ չեմ, դա չի նշանակում, որ քաղաքացիական պայմանագիրը այնտեղ չի։ Այսինքն ես կարծում եմ դուք հասկանում եք ես ինչի մասին եմ խոսում եւ տեխնիկական բնույթի հարց եք տալիս։ Իսկ ինչ վերաբերվում է մեր առհասարակ ներգրավվածությանը, ապա բոլոր պետական ինստիտուտները, առաջին հերթին Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ ողջ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կանգնած է մեր սահմանամերձ բնակիչների կողքին եւ մենք միասին ենք խնդիրները լուծելու։ Իսկ այդ մարդիկ, որ գնում են Կիրանց եւ խաղում են մարդկանց հույզերի հետ, այո, խաղում են մարդկանց հույզերի հետ եւ փորձում են էլի մարդկանց, ուրեմն հույզերի եւ վշտի վրա գեներացնել քաղաքական որևէ գործընթաց, ինչ որ տեղի ա ունեցել միշտ այս վերջի շրջանում։ Եթե թույլ տաք լրացնեմ, տեսեք, ազգային ժողովի падգամավորների պարտականություններից մեկը, եթե ոչ առաջնային, ազգային ժողովի լիագումար նիստերին մասնակցելն է, դա նկատել եք, անցյալ շաբաթ մենք ունենք լիագումար նիստեր եւ падգամավորի տեղը ըստ համաձայն վերջին կոմիտեի ստանձնած հերթման ազգային ժողովում լինելն է եւ ազգային ժողովում քննարկումներին մասնակցելն է, սա մեկ։ Երկրորդը, ճիշտ նկատեցիք, ընդդիմությունը ուժերի հետ է խաղում։ Եվ սա շատ վտանգավոր, որովհետև ես Կիրանցից լսում եմ ամեն ինչ, բացի դելիմիտացիա եւ դեմարկացիա հետ կապված հարցեր։ Ցանկացած էմոցիոնալ արտահայտություն, որի տակ որևիցե հաստական հանգամանք դրված չէ։ Երրորդը, աշխատանքը պետք է իրականացնել ոչ միայն Կիրանցի նակիչների հետ, այլ մենք պետք է իրականացնենք աշխատանք բոլոր քաղաքացիների հետ եւ հատկապես այն հատվածներում, որտեղ մենք նախատեսում ենք ըստ էության իրավական առումով սահմանագծում ունենանք, ինչը չափազանց կարևոր է։ Այս տեսանկյունից պետք է եւս մեկ անգամ ընդգծենք, որ եթե մենք էմոցիաներ թողենք մի կողմ եւ խոսանք թե ազգային ժողովի անդամներից, թե այլ հարթակներից, այն իրավական եւ իրավական գործընթացների մասին առանց հույզերի, ապա կտեսնենք, որ շատ դեպքերում մենք ավելի, ասենց ասեմ, հուզական ֆոնի վրա գտնվող քննարկումներից զատ ավելի բովանդակային եւ ավելի արդյունավետ քննարկում կունենանք։ Կներեք, էլի եթե կարելի է շարունակեմ։ Հարցս նրա մասին էր, ես գիտեմ, որ վարչապետը գնացել է, որ դուք ազգընտիրներ եք, Տավուշի մարզը հիմնականում ձեզ է ընտրել, խոսքը դրա մասին էր, եթե վարչապետի այդ հանդիպումից հետո ընդվզումը չմարեց, ուցե հարցը դրա մասին էր, նաև դուք գնայեք եւ համոզիչ փաստարկներ բերեք, ի վերջո Կիրանցին չի ուզում խաղաղ ապրել, որ ընդվզում է։ Ցանկացած մարդ ուզում խաղաղ ապրել, ցանկացած մարդ է ուզում ունենալ հստակ սահման, ցանկացած մարդ ուզում է անվտանգություն եւ Կիրանցին նախ եւ առաջ, ընդ որում պետք է հաշվի առնենք, որ Կիրանցը Հայաստանի Հանրապետության այն կարևորագույն բնակավայրերից մեկն է, որ մշտապես գտնվել առաջնագծում եւ մշտապես պատրաստ է եղել սատարել եւ իր լումաներ դնել Հայաստանի Հանրապետության անվտանգության մեջ եւ զուտ ֆիզիկապես գտնվելը այս կամ այն հատվածում, ընդ որում այդ ուշադրություն դարձրեք, մեր ընդդիմադիր գործընկերները, չգիտես ինչի, չեն գտնվում, ասենց ասեմ, այն հատվածներում, որտեղ պետք է գտնվեն, նրանք հիմնականում գտնվում են ճահապարների վրա, որոնք ոչ թե կիրանցում են, ոչ թե սահմանագծում են, այլ որոնք ըստ էության գտնվում են շատ ավելի հեռու կիրանցից եւ ճանապարհների, չեմ ուզում արգելապահպան միջոցով, այլ ճանապարհների վրա ակցիա իրականացնելու միջոցով փորձեն կատարում ըստ էության ոչ այնքան լուծում գտնել
իրանցում ստեղծված իրավիճակին, այլ ընդհակառակը խոչընդոտել ակ իրանցում անվտանգային միջավայրի ձևավորմանը։ Այդ պարագայում լրացուցիչ հույզեր հաղորդել եւ լրացուցիչ լրատվական սենսացիաներ ապահովելու համար իմ կարծիքով իշխանությունը այնքան ժամանակ եւ ռեսուրս չպետք է ծախսի։ Այո, աշխատանքը պետք է տարվի ամեն օր եւ ամեն օր եւ իրանցիներին եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պետք է հստակ մարամասն առանց էմոցիայի բացատրվի սահմանազատման եւ սահմանակցման իրավական եւ քաղաքական գործընթացի անհրաժեշտություն։ Այսքան։ Հարցը հենց դրա մասին է, որ դու գնայիք եւ հույզերի փոխարեն համոզիչ փաստարկներով բացատրեք։ Հարգելի գործընկեր, մենք ձեր հարցը հասկացանք եւ ձեր հարցին պատասխանեցինք։ Շնորհակալ։ Ձեր հարցը Մանյա Պողոսյան, խնդրեմ։ Ֆակտոր TV քաղաքացիական պայմանագրի խմբակցության տարբեր պատգամավորներ ուղղակի թե անուղղակի հայտարարում են, որ Տավուշյան շարժումը ուղղորդում է Ռուսաստանը։ Որևէ հիմք կամ փաստ ունեք նման հայտարարություններ անելու համար։ Հիմքերը եւ փաստերը գալիս են հերվից եւ մեր դատողությունները քաղաքական դատողություններ են։ Եվ մեր դատողություններն էլ մենք հիմնավորում ենք մեր ելույթներում ըստ էության, այսինքն եթե ես հիմա փորձեմ ձեր հարցին պատասխանել, պետք է կրկնեմ ձեր կողմից հիշատակված իմ գործընկերներից ելույթները, որի ժամանակը մենք չունենք։ Մենք մեր թեզերը, մեր պնդումները մեր քաղաքացիների հետ մեր զրույցներում հնարավորինս մանրամասն դետալացված ներկայացնում ենք։ Այո, մենք պնդում ենք, որ ուրեմն այն ուժերը, խմբերը, որոնք չեն ուզում, ամեն բան անում են, որ Հայաստանի Հանրապետությունը չունենա պետական սահման եւ ըստ էության պրոցեսներ են գեներացնում, որոնք կարող են էսկալացնել իրավիճակը, ամեն բան անում են, որպեսզի Հայաստանի ներքաշեն պատերազմի մեջ, ըստ էության Հայաստանի ինքնիշխանությունը վնասելու համար, որպեսզի կարողանան նաեւ Հայաստանում իրականացնել հեղաշրջում եւ գալ իշխանություն։ Սա է նրանց նպատակը, ինչպես որ եղել է նախկինում, ունենալ մի ծայրագավառ իր գավառապետով։ Սա է որոշ խմբակների ուրեմն երազանքը, ինչպես Լեռնային Ղարաբաղի դաժան դեպքերի օրերին էին անում, կամ պատերազմի օրերին էին անում, կամ հետո էին անում, նույնն էլ անում են հիմա։ Փաստի հիմնավորման ներկայացնելու մասին է կամ ուղերձ, որը Ռուսաստանից եկել է, դուք հետևյալ ենթադրություններն ու հայտարարություններ եք անում։ Պարոն Վարդանյան, ես մի կարճ բան ուղղակի ասեմ, ես կարծեմ ձեզ, եթե փորձում ենք վերլուծել, թե ռուսական շրջանակներից են արդյոք ուղղորդվում որոշ շրջանակներ Հայաստանում, ապա ես ձեզ ուղղակի պետքա ուղղորդեմ, գնացեք դիտեք պետական լրատվամիջոցներով ռուսական ինչ տեքստեր են հնչում, գնացեք քաղաքական գործիչների տեքստերը լսեք, գնացեք գցեք Հայաստանից տարիներով թալանած մարդկանց եւ Ռուսաստան փախած մարդկանց ելույթները, ուղիղ եթերները Հայաստանի ներքաղաքական կյանքի մասին, այսինքն կոնկրետ փորձ է արվում խառնվել Հայաստանի ներքաղաքական կյանքին եւ որոշ խմբերի օգնելու միջոցով ուրեմն Հայաստանում հեղաշրջում իրականացնելու փորձեր անել, որպեսի ծայրագավառ դարձնեն Հայաստանը եւ կրկին արգելակեն մեր ինքնիշխանությունը։ Տեսեք, ես համաձայն եմ ձեզ հետ, պետք է խոսել փաստերով։ Սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը ողջունվել է սկսած ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարից, արդեն Հայաստանի Հանրապետության հարևան բոլոր պետություններով, Վրաստանի եւ Իրանի կողմից։ Երբ որ մենք ասում ենք, որ շարժումը եւ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը կարող է օգտագործվել այլ պետությունների համար, որոնք այս գործընթացը չեն ուզում, մենք ինքը ենք ընդունում նաեւ այն, թե որ պետությունները ինչպես են արձագանքել։ Իսկ կան պետություններ, որոնք ընդհանրապես չեն արձագանքել այս գործընթացին։ Եվ եթե ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը, միջազգային կազմակերպությունները, մեր գործընկեր պետությունները դրական են ընդհատում այդ գործընթացը, այս կամ պետություններ, որոնք ընդհանրապես լռում են, մեզ մոտ առաջանում են այսպես կոչված հիմնավոր կասկածներ, մտածելու, որ այդ գործընթացը նախև առաջ չի բխում վերջիների շահերից։ Կենտրոն հեռուստաընկերություն, ձեր հարցը։